Кеннеднен. Исайн папана. Инкшат бария. Мэ жама тутна. Скса мэ папикна. Папана сошат лурджа. Папапик ура? Эт камеран херу тарели. Тримадрутюн чуни. Исай мамана. Инкшат серюна. Սելիմ խաղալիքներն են, իմ աչուկը։ Հենց մրայլ դեմքով մի նստի էլի, իմա մարդիկ են գալու։ Ինչ նորություն կա ես տարի տուրիստների գործը ոնց ա, շատ է գողկա չէ հավրամյակին։ Դե հա, սպասվում ա։ Ես այդուն շատ եմ սիմ։ Տիգրան ջան, տղաս մի արա էլի։ Բայց ես որ պապիկ ծնունդը չի։ Փակի։ Հարգելի հյուրեր, իսկ այժմ նայեցեք ձեր ձախ կողմում, դուք տեսնում եք այս հիասքանչ կիրճը, իսկ հեռվում ծիծեռնակաբերդը, ուր գտնվում է ցեղասպանության հուշահամալիրը, հիմնադրված 1965 թվականի ապրիլի 24-ին և իհարկե մարզահամերգային համալիրը։ Իսկ ասիկա եփրոտ գետն է։ Չէ, ինչ եք ասում, սա հրազդան գետն է, կամ այլ կերպ զանգուն։ Աղբարս, ասոր ձայնը գդրե հարիս, ասալ պիտի թուրքի մուղամմդի գնենք Այժմ մենք մտնում ենք Արագածոտնի մարզ, ձեր աջ կողմում աշտարակն է, ձախից նայեցեք հին կամուրջն է, որի տակ գտնվում է ալրաղացը։ Ռուպեր, իսկ ասիգա եպրատն է։ Դա Քասախն է։ Արալ, թլխարգս։ Էդվարդ Ռուբենի Փաշինյան, հայ երաժշտագետ, մանկավարժ և կոմպոզիտոր, Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայի պրոֆեսոր, ՀԽՍՀ արվեստի վաստակավոր գործիչ, ծնվել է ապրիլի 24-ին։ Վարյան մա դղաս։ Այո։ Սորի ան շուշտ, բայց վերջապես մենք երբ պիտի տեսնենք Եփրադը։ Մենք Հայաստան ենք, չէ։ Է ուրեմն Եփրադը ուր է։ Պապիկ ջան, մենք գտնվում ենք այժմ Հայաստանի Հանրապետություն։ Այսինքն արևելան Հայաստանում։ Իսկ Եփրադը գտնվում է արևմտյան Հայաստանում։ Այսինքն Թուրքիայում։ Դա շատ վաղուց էր, երբ Հայաստանը այդքան մեծ է, որ այդ բոլորը ես չգիտեմ, դու ինձ ես է, ուր է Եփրադը։ Պապիկ ջան, դուք եկել եք Հայաստան ընդամենը 10 օրով, այդ ընթացքում ենք տեսնելու են Գառնին, Գեղարդը, Նորադուսը, Նորավանքը, Տաթևը, բայց ոնց ասեմ, ախր Եփրատը, Գարսը, Բայազետը տեսնելու համար դուք պետք է գնեիք ուղեգիր, ոչ թե Հայաստան, այլ Թուրքիա։ Թուրքիա։ Սորի Ռուբեն, ես գած գնամ, որ տուն զբաղած ես, Թյուրին բան չէ մեր նախնիներու մասին պատմելը, էր հողելու մասին։ Դու մինակ ես, իսկ մենք, հա, շատ ենք, երևի ծանցրացար մեր հարցումներ են։ Չէ, ինչ եք ասում, դա իմ պարտականությունն է և ոչ միայն ուղևարի, այլ հայի, թեև ես համոզված եմ, որ դուք Հայաստանի մասին, իսկական Հայաստանի մասին, շատ ավելին գիտեք,
Բայց դուք եկել եք այստեղ, ինչպես ասացիք, ձեր թորնիկների հետ։ Շատ շի դա գսիր։ Չէ, թունանոց որ բադմես, մտիկ կնել, բոլորը անոնք գիտեն, ամեն փալ գիտեն, Հայաստանի պատմությունն ալ գիտեն, հայերեն ալ գխոսին, բայց երբ որ փալմը սեփական աչքովը տեսնես, ավելի կդպավորվիս։ Ռուբեն! Պապիկ ջան, ներողություն, ինձ ձերոնք են կանչում։ Ռուբեն! Այո։ Բայց մտածե, մենք եփրդը երբ կտեսնենք։ Եղավ, անպայման։ Իսկ այժմ բոլորս միասին շարժում ենք դեպի Ալրաղացը։ Բոլորը միասին։ Ռուբեն, այո, այո, հոց է գուր։ Լսում եմ ձեզ։ Մեբի ասիգա է եպրադը։ Սա արպան է, իմիջալուց արպան լծում է առաքսի մեջ, իսկ առաքսը սկիզբ է առնում արևմտյան Հայաստանից, հայկական լեռնաշխարից, այնտեղից, որտեղից էլ եպրադը։ Կովն է։ Այո, կովը։ Ինչ թե ասե ուզածես։ Այդուր պապիկ։ Ավես։ Լսի, ծերուկը քեզ անեցի ինչ ա ուզում։ Եպրատը։ Ես իրան բացատրում եմ, որ եպրատ Հայաստանում չկա։ Այդ մարդը չի հասկանում։ Համ էլ չի ուզում հասկանա։ Լսի, ուրա։ Եպրատը։ Ձեր ես առնում, ասում եմ պապիկը ուրա։ Դեպի գետի կողմը գնաց։ Հարկը շատ, դեր աստված, երազանքը սիրագանացավ, ես հոսեմ, վերջապես։ Պապիկ, պապիկ, մի վարկյան, մի վարկյան։ Եգուր։ Մեծ հայրիկը ուր մնաց։ Պապիկ ջան, ախր… Ռուբեն, այն շիշը գտեսնես, ինձի չուրպ էր։ Ինչ? Չուրպ էր, գետեր։ Ակե։ Ձերքը դուր։ Լեցուր, լեցուր։ Ինչ լավ է։ Թուն ամեն պան գիտես, եպրատի մասին ալ գիտես, իսկ թուն գիտես, աս ինչ գետ է։ Սա… Ալվարդը քույրս, ինքը հիմա հոն է, իմ մյուս քույրերուս հետ, մամաս, բաբաս, եղբայրս, բոլորը եպրատով հոնգացին։ Իսկ ես հոսեմ, աղջիկները սալ հոսեն, այ, թորները սալ հոսեն, պարկ տիրոչ,
Որոնք իրենց մայրերը քով մեծան։ Մայրական քնքշանք դեսան։ Ապ ես չդեսա։ Ինչ քնքշանք որբանոցին մեջ։ Քիդես տղաս, ես շատ բզդիկ է, երբ ինձ ու ալվարդիս դարին հոստեղ են։ Որքան մարդ մահացավ այն ժամանակ ասկետին մեջ, հղի կանայք, ձերեր։ Երդասակ մայրերը իրենց նորածին երեխաներուն կսեղմեին գրսկին և կնդվեին այս ջուրին մեջ, Եփրատին մեջ, որ թուրքին բաժին չթառնան։ Ալվարդս այդպես պատմած է։ Բոլոր սպանվածներուն ջուրը գնետեին։ Աս գետը դարձավ անոնց վերջին Աբաստանը, վերջին գերեզմանը։ Պապիկ ջան, Եփրատը… Բայց ջուրն ալ մաքրեց անոնց, թուրք քազանը բղձեց, ստորացրեց, սակայն այս սուրբ ջուրը մաքրեց, անոնք սրբացան այս գետին մեջ, և ջուրի ճամփով ալ մեկնեցան տիրոջ մոտ։ Ես չեմ գիտեր, դեր աստված, երբ թունգը դանիս ինձի մոտըդ, բայց պարգ գուտամ քեզ, որ գադարեցիր իմ պապագը, գրսախոս վերաթարնալ և ձերքերս լվալ այս ջուրին մեջ, ծուրպ հայկական ջուրին մեջ։ Ինձի այլևս ուրիշ բան պետ չէ։ Ես գիտեմ տղաս, գիտեմ, որ աս Եփրատը չէ։ Եվ աստված չնե, որ լա, պատչե, որ թուն ինքը դսիր, գողկինն է, թուն գիտես մանչս, ինչու մենք, հայերս, մինչև այսօր գանք, մինչև այսօր գաբրինք, կգոյատևենք, որովհետև ամեն մեկուս համար Հայաստանը գողկինն է, հարազատը, այ, թուն հիմա քովս ես, ուրեմն քովս Հայաստանն է, աստված դողորմը կաս մոտս Ամերիկա, և մենք երկուքով հոն Հայաստան գլանք, որովհետև Հայաստանը մեր գողքինն է, մեր հարազատը, իսկ Եփրատներ այլևս հոս չգա, ու չի պիտի ըլլան։ Դե մի բան ասա։ Եփրատներ։ Ի՞նչ Եփրատներ։ Եփրատներ Հայաստանում, այլևս չկան։ Ես ինչ եք սենց ուսուպուս նստել, վերցրեք, բաժակները վերցրեք, մեր պապիկի կենացը խմենք, հիշենք ինձ։ Ես մարդը դենց հրիվ ծնունդը մեր մալչը նշած։ That's your juice. Oh, thank you. Okay. Sorry. It's okay. To you. So, where are you from? Armenia. Romania? No, no, Armenia. Charles Aznavour, Andrea Agassi, Kim Kardashian. Ah, yeah, I know. Nice country. Cheers. Cheers. Is everything good?
Ովա տեղի ունեցավ Հայաստանի Պետական Սիմֆոնիկ Նվագախմբի համերգը։ Մամ, դու ես դուրը բացամտիր։ Էդվարդ Թուփչյանը։ Մամ, ինքը ջերմ ընդունելություն գտավ հանդիսատեսի կողմից։ Ինչեցին Մոցարտի եւ Բետենի ստեղծագործությունները։ Այժմ ներկայացնում ենք մի հատված երեկվա համերգից։ Մամ, մաման չի, ես եմ։ Բարև ձեզ։ Բարլուս։ Ներս անցեք։ Նամակ ունես Ամերիկայից։ Որտեղից? Ամերիկայից։ Ստորագրի։ Բայց հաստատ իմ նամակն է։ Փաշինյան, Ռուբենը դու ես։ Ես եմ։ Ես ստորագրի։ Հոբան չի պատահել։ Չէ, ամեն ինչ լավ է։ Ау. Դեուրեմն սաղլնես։ Դուքել։ Դե գնամ հար գործում։ Դուրտել փակպայի։ Հարուբ։ Հալո, Սամո։ Էլի քո ապուշկատակներն են։ Ինչ կատակ, Ռուբ։ Ամերիկա է ծրավիրում, հա։ Ինչ Ամերիկա։ Պապիս թանգարանն էս բացում, նոտաներ էս խնդրում, դաշնամուրն էլ հետս չբերեմ։ Չէ, Ռուբ։ Արի նորմալ բացատրի, հասկանամ ինչ ա եղել։ Դե գլուխս մի տար։ Սամ, սկսում ենք։ Հեսա եկա։ Ռուբ, լսի, ես հիմա փորձի եմ թատրոնում, վերջացնեմ տղերքին էլ, կվերցնեմ կգամ։ Shit! That kid is mad! Hey man, yeah. Do you want to play soccer? No, thank you. Terchei Matkovtu Uri Maj Nerartu Desnei Ainaru Կարոտով ես անհուն, որ ամեն մի գարուն ջրերով վարարում։ Այս էլ հավը։ Կարկաչում էր սարերում։ Յուր, լծրու։ Հայելի, պատ կուրջկու։ Սպասի է կուրջկա։ Տղեք, եկեք ես բաժակով էլ խմենք։ Հմ, վայ։ Ինչ էր անունը, մոռացա։ Պարոն Ասատուրի կենացը։ Ով գտավ մեր ընկերոջը ու հրավիրեց Ամերիկա։ Որովհետև թանգարանի բացումը առանց ռուբոյի բացում չի հեչ։ Մի հատ այդ նամակը գտաս։ Ռուբես լուրջ հրավերա։ Չեմ կարծում սրանով քեզ դեսպանատանը մերժեն։ Չեն կարա, քանի գլխանի են։ Տեսել ես ինչա գրված մեջը։ Բա սենց նամակը կճմրթեն։ Ռոբոնա էլի։ Մեր նորաբաց գրադարանի մեջ հատուկ բաժին բացացենք, նվիրված ժամանակակից հայ կոմպոզիտորներուն և երաժշտագետներուն։ Քանի որ դուք կհանդիսանաք մեր հարգարժան պարոն Փաշինյանի թորնիկը, ուզենք հրավիրել ձեզի բացման արարողությանը։ Հասկացար։ Աստված հոգին լուսավորի։ Լավ մարդ էր ձյա ձեզիկը։ Հաստատ։ Ապես։ Ուպ, հա։ Իսկ այդ ասատորին ինչ-որ բան տանելու ես։ Հա,
Մի հատ լավ բան եմ մտածել։ Բանտար, ծիծակ, թթյողի, մեկ էլ խառը կանաչի։ Վայ յուր։ Բայց Թոմսը հյուրանոցը իրանց վրա է, հա՞։ Դե երևի էլի, եթե հրավիրում են։ Շան բախտ ունի է։ Բայց ինչի։ Ո՞նց ինչի։ Դու դեսպանատան մոտի հերթը տեսել ես։ Մարդիկ երազում են գնան Ամերիկա։ Դու մի ոտով արդեն ընդեղ ես։ Ահա, կգնաս, մյուս ոտդ էլ կամրացնես, վիզա կտաս, մենք էլ կգանք։ Ես ինչի չեք ուտում։ Ճիշտ չեմ ասում։ Չգիտեմ, հավը մինչև ջուտեք տոլման չեմ բերելու։ Ժորդան, ես ընդեղ մնացողը չեմ։ Գնալու եմ բացմանը մասնակցեմ, մի քիչ ման գամ ու այդ վերադառնամ։ Տենց հիմարություն չանես հանկարծ։ Էս լատարեիպես մի բան է, ազիվ շահել ես։ Լսի Ռուբ, եթե դու լուրջ որոշել ես, որ հետ ես գալու, արի այդ հրավերը մին փչացրա էլի։ Տուր ինձ, ես կգնամ որպես թորան լավ ընկեր, հը՞։ Ահա, դու էիր մենակ այնտեղ պակաս։ Էդ ինչի՞ որ։ Ինչի վատ ամերիկացի եմ։ My name is Yurik. I love Harvey Budik. Լավ, տղեկ, այդ ամենը մի կողմ։ Ձեզ ինչ բերեմ նվեր։ Ինչի՞ ու փողել են տալու։ Չէ, իսկական վիսկի բեր, ստեղինը սաղ թույնա։ Քեզ բեր, եթե իհարկե կարողանաս։ Գուլպաները դրել եմ, էստակ բաճկոնը լավաշել եմ դրել։ Եղավ։ Վերարկու ձեռքդ կբռնես, որ ավելորդ քաշ չլինի։ Մամջան, մայիսին ինչ վերարկու, 10 օրից վերադառնալու եմ։ Ինչի մանան, բա որ չգաս։ Այսինքն կարող է գործ առաջարկեն։ Ամերիկայի պես տեղ է։ Ռուբ, այդ ինչ ես փնտրում։ Հակոբի քարտը։ Ինչ Հակոբ։ Նյու Յորքից։ Եփրատը։ Հա։ Արդեն ուշ է, ես գնամ։ Մամ, ուր ես գնում։ Մնա, առավոտյանից ճանապարհ կդնես։ Իմ մասին մի մտածի։ Ես մենակ սովորեմ։ Կգնամ գործի, տուն կգամ։ Դու շուտ-շուտ զանգի։ Ամեն ինչ լավ կլինի։ Մամ, մամ ջան։ Որ-որ բարին այդ ղտը էլ լինի։ Ամեն դեպքում ընտրությունը քոննա։ Excuse me, sir. Yes? Is this your first time here in America? Yes. Are you planning on staying or are you just traveling? We'll see. Yeah? No. Անի։ Անի։ Սե հայդի։ Դա տելևիզիոնին ցայնը կդրե։ Եղավ լավ։
Հայրիկ, ինչ եղավ, ինչպես ես? Լավ եմ, ինչու պարձնես? Ոտ այսօր լավ է, գուզես քիչ մթուր սելնենք? Չեմ ուզել. Ինչու, նորեն ցավեր ունիս? Իմ դարիքիս մարդը, եթե օրվա ցավեր չունեցավ, ուրեմն մեռած է։ Բապ։ Չէ, իմ ցավը ուրիշ է։ Գուզեի հիմա դարիներս ետ թռնային, մայրը տալ շողերս կովը սրար, թունալ բզդիկ պեպեկման լայիր, քեզի գիրկը սարնեի ու Չոր գուզաս? Չէ, գիտես ինչ գուզեմ, գուզեմ Հայաստանս նորեն տեսնել։ Գեցիր, հիմա թեղը խմե։ Անի վազանցիր, ինչ թեղ, ծերության թեմ դերդեղ չեն հնարակ։ Հաչիս։ Իսկաբես, դունս գարուցը։ Հայրիկ, դունդ հոս է, Հայաստանալ քեզի դանիլ չեմ գրնար, բժիշկը չի ցիքեր։ Ճիշտ մայրիկիտ նման ես։ Ինչը սիր? Ես մեկ պան գսեի, ան բոլորովին ուրիշ պան գաս գնար։ Է, հայրի։ Հայրեն խոսում եք։ Այո։ Կարող եմ տեսնել պարոն Ասատուրին։ Պարոն Ասատուրը ես եմ։ Ես Ռուբենն եմ, Փաշինյան, Հայաստանից։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Սալ ձեր հրավերը։ Բարի եկացեք, պարոն Ռուբեն, բարի եկացեք։ Ինչու՞ չերացանիցի Օթագայանը կտիմավորեինք։ Չէ, ինչ նեղություն, ես ինքս հասա, իջել քաղաքով շրջեցի, շատ գեղեցիկ քաղաք է։ Հրամիցեք, հրամիցեք։ Շնորհակալություն։ Մենք գրեթե բոլոր արվեստագետներու հարազատներուն հրավեր խրգած ենք, բայց եկաք միայն դուք, մարդիկ զբաղած են, մեկը Լոնդոն է, մյուսը Փարիզ, գասկնամ, գործը կարևոր է, բայց ցավալի է։ Դե։ Այս մեկ նգարը կդանք միայն, պարոն Ռուբեն, ամեն բան լավ է։ Այո, այո, մի քիչ հոգնած եմ ճանապարից։ Եկ ուզեք, երթանք կդորմը հանքիս դառնենք, բացում են առաջ, հոս մոտ է։ Չէ, կարիք չկա։ Ահ, սորի։ Իմա, հելո։ Սորի, բարեկամուսեր, գհարցներ երբ է պացումը, ասոնք մեր պարերարներն են։ Իսկ ես պարոն Հակոբին ճանաչում եմ, անձամբ։ Իսկ ապես։ Այո, ընտանիքն էլ գիտեմ, աղջիքներին, Նունեին, Հասմիկին, Թորնիկին, Մարալին։ Ինչ լավ է, պարոն Հակոբը մեզի շատ օգնած է, շատ շատ։ Իսկ կարող եմ նրան տեսնել։ Անշուշտ, անշուշտ գրնակ տեսնել, բայց քիչ մանանքիստ է գարձեմ։ Աղջիկը սավ կրնապատայիլ բացմանն ալ չկա, բայց մենք կրնանք հեռացայնել, եթե կուզեք։ Եթե կարելի է։ Այո։ The last thing I want to do is startle one and provoke an attack. Hello? Hello, բարև ձեզ։ Բարև։ Պարոն Հակոբը տանն է։ Այո։ Rounding a bend, there's a cloud of... Այո, այո,
որ հիշի ասեք իրեն, ես 5 տարի առաջ ձեր գայդն էի Հայաստանում։ Ինքներ եփել այդ hoped for sorry and feared։ Ես Հայաստան չէի եկած։ Մեկ վարգյան։ Հիմա հերացել եմ փոխանցեմ հայրիկին։ I've stumbled into a potential man. Բաբ back in the water in a place. Բաբ Ռուբեն ով է։ Ինչ Ռուբեն։ Գսեցեր գայդներ Հայաստանին մեջ։ Եփրադ մը կփնտրեիք, ինչ գնեիք։ Ինչ։ Ինձի դու տելեֆոնը։ Ալո, պարոն Հակոբ, բարև ձեզ։ Ռուբեն։ Դրա հոսես։ Այո։ Ես այստեղ հրավերով եմ։ Է։ Ցուցահանդեսի բացմանը։ Բարև բարե։ Պարոն Ասատուրը բարևում է։ Ռուբեն նաե։ Եթե քորսերդ վերջացուցիր, Ասատուրի նսե, քեզի օթոդնե եւ քովս գրգե։ Ինքը ադրեսս գիտե։ Շատ լավ, եղավ։ Ձերքը դուր։ Ուր հայրիկ։ Գուզեմ քիչ մը դուրս ելել։ Օթը լավ է, չէ։ Էй, քեզի մինակ չեմ ցիկեր։ Ես ալ հետդ քուքամ։ Ես մինակս չեմ։ Ռուբենը եկած է Հայաստանին մեր գայդը։ Անի ինձի մաքուր շապի վեր։ Հայրիկ, գեցիր։ Ինչ գա։ Ասին չի ամարյանի։ Այսօր օդը բաղ է։ Հիմա էլ բաղ եղավ։ Ահա։ Պարոն Հակոբ, պարոն Հակոբ։ Ռուբեն։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Սանայմ, ինչպես ես։ Լավ դեղ հասար։ Ոչինչ, շնորհակալություն։ Դուք ինչպես եք։ Դա ինձ պիտի ասա։ Ամեն փոքր այդ դոկտորները չխանգարեն, ավելի լավ։ Քալե, քալե։ Ինձ նայ Ռուբեն, ու՞ն դեղա։ Բադմենայ, ինչ ունիս ոս, ինչու եկա։ Լավ, ցունը բադմես, ես ալ քեզի Նյու Յորքը գցնեմ։ I saw two glass tourists, yes, I'll book it. Ասալ Բրուքլինն է, Օլդես բրիջը։ Ինչ է Ռուբեն, մտահոգ երևս։ Գեղեցիկ քաղաք է, հզոր երկիր։ Ա, մարդ պետք է աննորմալ լինի, որ այստեղից վերադառնա։ Ինչ։ Գիտեք, երբ ընկերներս ինձ ճամփու են դնում, բոլորը վստահ են, որ ես ի՞նչ չեմ վերադառնալու։ Ինչու՞։ Ինձ ասեմ։ Մեզ մոտ հիմա շատ դժվար է։ Մարդիկ փախչում են երկրից։ Շատերը երազում են միացյալ նահանգներ գնալ, ամ Եվրոպա, Ռուսաստան։ Հասկացա։ Միանշուշտ։ Ամենեն թրիմփանը, երբ դժվար, փախչում է։ Ներողություն, իսկ ինչ անեմ։ Մարդիկ ուզում են ապրել մի երկրում, որը ապագա ունի։ Գոնե հույս։ Ասել գուզես, այսօր Հայաստանին մեջ հույս չգա։
93 թվականին, երբ որ պատերազմի մեջ էինք, շրջափակման մեջ, երբ հացը քարտով էինք առնում, անտանելի ցուրտ էր։ Գրքեր էինք վարում, որ տականանք, ծառեր էինք կտրում։ Միևնույն է, ավելի երջանիկ էինք եւ հույսներս չէին կորցնում։ Իսկ հիմա այսինքն չգար լույս, փայծ գար հույս։ Պարոն Հակոբ, դուք ցեղասպանություն տեսակ, ավաղ, աշխարհով մեկ սփռվեցիք, բայց ձեր մեջ Հայաստան պահեցիք, Պարոն, իսկ այսօր նույն Հայաստանում մարդիկ երազում են ամեն ինչ թողնել և փախչել, հատկապես մտավորականություն, տականքն ու միջակությունը կյանքի իրենց օրենքներն են թելադրում։ Եվ ադիկա լուրջ պատճառն է հայրենիքը ձգելու և երդալու, այո։ Բայց մարդիկ ուզում են լավ ապրել, ապահով։ Անշուշտ իրավունք ունի, ամեն մարդ իրավունք ունի լավ ապրել։ Ես հենց դա եմ ասում, եթե այսօր իմ երկրում ինձ այդ հնարավորությունը չի տրվում, ես ինչ պետք է անեմ, քանի անգամ ենք ապրելու։ Բոլորս էլ մեկ անգամ կապրենք, Ռոբերտ, բայց կարևորը, որտեղ կապրենք և ինչպես կապրենք։ Ես հասկանում եմ ձեզ, հասկանում եմ, բայց մի կարծեք, որ ինձ և ինձ նմաններին հեշտ է ընտրություն անել։ Պարոն Հակոբ, ի՞նչ եղավ, Պարոն Հակոբ, ի՞նչ եղավ։ Չէ, բան չգա, ոտքս գցած է։ Գիտես, Ռուբեն, վերջերս քիրք մգարտած, դող մգար, միտքս մնաց։ Այս է, Ամերիկա է, հա, ասաղզս ինչ է, ատ կարթացածս, գսեր, մենք հայերս գիտենք համախմբիր և հաղթանակ դոնել, երբ ադիկա անգարելի, բայց հետո չեն գիտեր ինչն էլ այդ հաղթանակին հետ։ Բայց դա ինչ կապ ունի, կներեք, այսինքն այստեղ էլ հայություն կա, հայկական եկեղեցի, հայկական թանգարան, Արցախի փողոց, Արցախի, այո, այո, Բոստոնում, վերջապես այստեղ դուք եք, որտեղ երկու հայ այնտեղ Հայաստան ինքները տկասի։ Գախտի ժամանակ մենք ուրիշ ընդրություն չունեցանք, մեզի բարդադրեցին ուրիշին հայրենիքը, քանի որ հոն էր մեր փրկությունը, և մենք հոս հաստատվեցանք, տուն թրինք, օջախ, ընդանիք կազմեցինք, արմադավորվեցանք, ուրիշին հայրենիքը մերը դարձուցինք, բայց տուն, Ռուբեն, տուն ինձ մեր բախտավոր ես, քանի որ քեզի համար Հայաստան ու հայրենիք նույն պան մնե, բայց մեզի համար, ոչ։ Պարոն Հակոբ, ի՞նչ, գսես այսօր Հայաստանին մեջ դժվար է, որ Հայաստան այսօր կբարգվի, որ տագանքն ու միջակությունը քեզի գյանքի օրենքներ կթելադրեն, իսկ թուն, թուն, Ռուբեն, ի՞նչ հրաձես Հայաստանի համար, որ այսօր իր մեն լավ գյանք կբահանջես, ինչու ձգածես, որ այդ տագանքները քեզի գյանքի օրենքներ թելադրեն։ 93 թվականը կհիշես, գարոդով կհիշես, իսկ այն, որ այսօր լուսավոր Հայաստանի մեջ կամրիս,
որ հացը քարտով չես գնել, որ ձար չես գտրել, գիրք չես վարել, ադիկա մորցար, ռուփը։ Այդ ծուր դարիներում թիմացար չգացիր, իսկ հիմա… Ուրիշին այքին չրել են առաջ, նախ քուգը չրել։ Այսօրվան Հայաստանը թուն ես, ադիկա երբեք մի մուրնար։ Ես? Դու։ Ինչ Սեմրոպեն։ Մտացը, լավ մտացը, ընտրությունը քուգը դե։ Հարգելի բարեկամներ, այսօր մեզ համար իսկապես հիշարժան օր մնե, քանի որ բոլորս ներգա կգտնվինք ցուցահանդեսիմը, որու նպատակն է հավերժացնել հիշադակը մեր մեծ արվեստագետներու։ Սակայն ցուցահանդեսը փացել են առաջ, գուզեմ հոս հրավիրել մեր հյուրը Հայաստանեն, կոմպոզիտոր, երաժշտագետ Էդուարդ Փաշինյանի թոռնիկը Ռուբեն Փաշինյանը։ Բարև ձեզ, շնորհակալություն, որ հրավիրեցիք, շնորհակալություն, որ հիշում եք մեր մեծերին։ Ներողություն, մի քիչ հուզվում եմ, ճիշտ ասած բավականի մեծ ճառ է պատրաստել, բայց հիմա ոնց որ, գիտեք, ես ավելի լավ է այս սրնկափողը իմ մեծ պապս բերել է Շվեյցարիայից, շատ էր սիրում նվակել, եւ ինչ անտի իր որդին իմ պապս, եւ հետո ես սիրեցինք երաժշտությունը լսելով այդ նվակը, իսկ տարիներ անց պապս գրեց այս շուրջ բառը. Կարծեմ հաջողեցանք։ Դիտանիտիս կպերածի չսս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 ս
կրկնել, որ ոստեղի հայությունը միասնական պահենք։ Բարի երեկո, ներեցեք, չխանգարեցի ձեզ։ Չէ, չէ, խնդիր չէ։ Ներեցեք Վարգյան ման։ Գարեգին Թևանյան։ Բարև ձեզ։ Ձեր պապիկի աշակերտ։ Կալիֆորնիայից։ Ես կասեի նույնիսկ լավագույն աշակերտներից մեկը։ Ինչ եք ասում, շատ ուրախ եմ։ Շատ լավ եմ հիշում Էդուարդ Ռուբենիչին։ Լուսավոր մարդ էր։ Նրա դասերն ինձ կյանքում շատ բան տվեցին։ Բայց Ամերիկա տեղափոխվելուց հետո այդ դասերն ինձ պետք չեկան։ Այսինքն, Հայաստանում ես կոմպոզիտոր էի, վոկալիստներ ունեի գրած, սոնատներ, անգամ պատրաստվում էի բալետ գրել, մանկական, մի կաթիլ մեղրը, բայց այստեղ… Այստեղ ինչ? Մի տեսակ չգրվեց, ոնց ասեմ, փող էր պետք աշխատել, սկսեցի դաշնամուրի դասեր տալ, դպրոցներում նվագակցել հանդեսներին տարբեր, և երաժշտություն գրելս կամաց-կամաց մոռացա, բայց ես գոհ եմ, շատ գոհ եմ։ Պարոն Արամ Սատյանն էր, դերևս քալ շապատ Հոսգլա։ Ինչ լավ է։ Ներեցեք։ Հա։ Եթե շատ զբաղած չեք, գուցե ասենք մի երկու օր ալմնակ։ Չգիտեմ, վստահ չեմ։ Հա, այսինքն սեղանիս մորցած եք։ Եթե նույնիսկ մեկնեմ էլ, թող այս ռնգափողը մնա այստեղ։ Իմ համես նվերը ձեր ցուցահանդեսին։ Շնորհակալ եմ, պարոն Ռուբեն, անչափ շնորհակալ եմ։
թերևս մի օր պապիս մեղեդին նորից հնչի այս սրահում։ Այո, համեցեք, համեցեք։ Բարիգալուստ։ Շուտ։ Բարի Յուրջան։ Ավտանա։ Ես գիտեի, որ դու կգաս։ Բա ինչ պետք է անեի։ Հլը մի տենամ։ Չէ, մի չէ, Համզա ջիման։ Գնացինք տղեկը մեզ են սպասում։ Ռուբ, չասես, որ բերել ես վիսկին։ Յուրջան, խմելը վնաս է առողջության համար, արծավի։ Հա, հասկացա, այն էլ բերել ես, որ վնասես։ Ներերություն, մի արկա։ Այո։ Ռուբե, Սարե։ Բարև ձեզ։ Անին է։ Բարոն Հակոբին աղջիկը։ Անին ջան, բարև ձեզ, ինչպես եք։ Բարոն Հակոբը ինչպես է։ Հայրիկը մահացավ։ Եր։ Այս քիշեր, միշտ քեզի գհիշեր, վերջին օրը զիզգանչեց, սա որ թուն երբեք չմոռնաս, որ այսօրվան Հայաստանը։ Ալո, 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 Ռուբ, վատ բան է եղել։ Այսօր կեբաբը ես պիտի պատրաստեմ, special for Ռուբը։ Վեցուցեք, վեցուցեք։ Շալ ես ուր։ Հրապորել։ Այսօր բարոն է ադիկատում, ոս սալմա գսեք։ Մենք Հայաստանի մեջ դոլմա գսեք։ Հրաշ։ Հագո, այս կարդ գո։ Հավատը դուր խորեք, հա։ Դո հայրեն խոսիր։ Սալբի, Սալբի։ Բաս ամայի գային մեջ ճաճախները լեզում կմորնայ։ Մեկ հատ աղվոր կաղափար ունիմ։ Ասադուր, թումնախ այդ կաղափարը թաշի վրե։ Հետո խոսիր։ Սխտորում մարդունը վրա դանենք։ Պարոն Հակոբ, թե ես մի բան ասեմ։ Սերուպ։ Գիտեք, եթե չիմանայի, որ Նյու Յորքում եմ, կկարծեի մեր տանն եմ։ Նորեն քուդուրդ է, երբ կուզես եկու։ Շնորհակալություն։ Այդքան բան ունեմ ձեզ ասելու, որ երևի թե չկարողանամ ամենը ասել։ Բոլորիս մոտ լինում են հանդիպումներ, որոնցից հետո կյանքը կարծես նորից է սկսվում։ Եթե թույլ տաք, ես կուզենայի մեր հանդիպումը համարել այդպիսի մի սկիզբ։ Ձեր կենացը, պարոն Հակոբ։ Ձեր ընտանիքի կենացը։ Շնորհակալ եմ, Ռուբե։ Շնորհակալ եմ, Ռուբե։ Մարալ, բարգան։ Այո, շատ ամ, այո, շնորհակալություն։ Մարալ, սումարտիր։ Շնորհակալ եմ, ապրիս։ Ապրիս։ Հաճիս, մեկ հատ քիմիոնը։ Հայաստանում ինչպես է, լավ է։ Լավ, տելևիզիոն ենք դիտենք։ Ինչ արքիլած, ապրի վազանցի է։ Չապ։ Ինչպես տեղ գյելը Ռուբեն Մորուսի կոսը Ռուբեն Մորուսի կոսը
Ես բարոն Հակոբ, ո՞նց եք սիրում կյանքը։ Որտեղ 200 ռուբլի, այնտեղ չէ, ուրախություն, այնտեղ Հայաստան։ Zoma, zoma, zim shabik tam lo vrchun koma, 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 koma